Armine Gasparyan-ը 7 տարի առաջ լինելով հղիության 5-րդ ամսում իր վիճակով ուրախանալու եւ առաջնեկի ծննդին անհամբերությամբ սպասելու փոխարեն հայտնվում է շոկային վիճակում։ Արտագնա աշխատանքից վերադարձած ամուսնու, իսկ ավելի ուշ 29-ամյա Արմինեի մոտ բժիշկները միավ են հայտնաբերում։ 22 տարեկանում ամուսնացած է, 5 ամսական հղի է, ամուսնուցս հարակվել է, ամուսինս արտագնա ճանապարհով Ռուսաստանում է։ Վերադարձան բատերս գում իրան շատ, բժիշկների դիմեցինք տարբեր, հետո մեզ խորհուրդ տվեցին, որ կենտրոնում այցել ենք, ասեցին, որ ես էլ եմ վարակվել, բայց հույս տվեցին, որ շատ լավ է լինելու, դեղեր եք ընդունելու երեխայի համար, կեսարյան եք անելու, երեխան ծնվեց առողջ։ Անգամ մահվան վախը սրտում Արմինեն մեղավորներ չի փնտրել, չի մտածել ամուսնու լքելու մասին, մինչդեռ վերջինը չի գնահատել կնոջ մեծահոգությունը և սոցիալական խնդիրների պատճառով իրեն շատ ագրեսիվ է պահել, ինչն էլ 2 տարի անց դարձել է ամուսնալուծության պատճառ։ Այդ պահին շոկային վիճակ էր, բայց երբեք չէի մտածում այդ պահին ամուսնուս լքել, երբեք, ես մտածում եմ, որ կյանքա լինում ա, այդքան շատ, իմ համար ես ամփոփվել էի ինքս ինձ մեջ, ոչ մի կերպ չէի խոսում, ոչինչ չէի անում, դա իրանը չէի մեղադրում, բայց հետո, որ արդեն երեխան ծնվեց, ամեն ինչ լավ էր, արդեն ընտանեկան պայմաններն էին վատ, ինքը թույլ էր տալիս ընտանիքի բոլոր անդամները իմ վրա ամեղ խոսային կամ ցերկ բարձրացնեին, իրա վերաբերմունքն էր, որ ես բաժանվեցի իրանից։ Ամուսնալուծությունից հետո հարազատները մեր հերոսուհուն չեն լքել, բայց հոգեբանական բարդույթը հաղթահարելու, ապրելու համար պայքայելու հարցերում նրան մեծապես աջակցել է իրական աշխարհ, իրական մարդիկ, հասարակական կազմակերպությունը։ Առաջին անգամ, երբ որ մեզ դիմում են միավոր ապրող մարդիկ, իրենց մոտ արկան լինում շատ լուրջ հոգեբանական խնդիրներ, շոկային իրավիճակ, ստրեսային իրավիճակ, և այստեղ իրենք ստանում են բոլոր այդ խնդիրների լուծումները։ Ամուսնալուծությունից 1 տարի անց Արմինեն 2-րդ անգամ է ամուսնացել, ընդ որում միավոր վարակվածի հետ։ Կողակցի ամուսնալուծության պատճառը դարձյալ միավն է եղել։ Երկրորդ ամուսնուս իրական աշխարհում եմ տեսել, ծանոթացնել է մեր ծառայող երեխաները, շատ լավ մարդ, շատ լավ անձնավորություն, ինքնին միավ վարակը, մենք հասկացանք, որ կարող ենք լավ ընտանիք ստեղծել իրար հետու, այդ տենց էլ եղավ, մենք ամուսնացանք, ամուսնուս առաջին կինը, որ իմացել է, որ բանա, ինքը հիվանդա, նա չի ուսեցել, իր հետ ապրի։ Երկրորդ ամուսնությունից հետո Արմինը նորից աղջիկ է ունեցել և փառք է տալիս Աստծուն, որ երեխաներն առողջ են ծնվել, ավելին մտածում է ընտանիքը համալրելու մասին։ Երկու իմ երեխաներն են առողջ են, եթե ստենց ստացվի, կարող է երրորդն էլ ունենան։ Մեր հերոսուհին թեև ընդգծում է, որ հարազատները շրջապատը իմանալով իր հիվանդության մասին ըմբռնումով են մոտեցել, սակայն մեր հասարակությունը դեռևս այնքան հանդուրժող չէ, որ ազատ շփվի, ինչու՞ չէ նաև ընկերություն անի միավոր հիվանդների հետ։ Հենց այդ պատճառով էլ հավանաբար Արմինեն չցանկացավ բացահայտել իր անձը։ Շատ մարդիկ չգիտեն, որ իմ բարեկամները, ծանոթները չեն փոխի իրանց վերաբերմունքը իմ նկատմամբ։ Ամուսիններն ապրում են սովորական կյանքով ու միաժամանակ բուժվում։ Մեր հերոսի կալասել բախտը բերել է այնքանով, որ ինքը ժամանակին է իր մոտ ախտորոշվել միակ վարակը, երբ ձիայի փուլը, այսինքն խիստ իմունային անբավարարության փուլը դեռ չէր սկսվել, և հնարավորություն էր ստեղծվել ժամանակին սկսել բուժումը, այսինքն հենց պահը եղավ, որ պետք է ինքը ստանա բուժում, այդ պահից ինքը ստացել է բուժում, ու ստանում է, և այդ իսկ պատճառով այսօր ինքը նորմալ ապրում է, ստեղ կառուցում է իր կյանքը, ոնց ինքը կամենում է, և հիվանդությունը չի տնորինում իր կյանքը։ Եթե բուժում ընդհատի մարդ, դա կհանգեցնի առողջության վատթարացման։ Զրույցի վերջում Արմինեն ասաց, որ մինչև վարակվելը միավը դատավճիռ էր համարում, բայց որքան էլ զարմանալի այսօր փառք է տալիս Աստծուն, որ իր խոսքով միավով է տարապում, քանի որ դրանից բարդ հիվանդություններ էլ կան։ Չէի հասկանում դա ինչ հիվանդություն է, բայց գիտեի, թե դա ամենավատ հիվանդությունն աշխարհում, երբ որ իմանում է ձիա բառը, ինձ համար դա միանգամից մահն էր, բայց
Հետո արդեն զգացա ոչ, աշխարհում ավելի վատ հիվանդություններ կան, ես ասում եմ փառք Աստծո, որ ես այս հիվանդն եմ, որովհետև ինձ համար ավելի վատ բաներ կան, որ կարող ես դու միավը կառավարես, հիմա ես նրանք կառավարում են, դրա համար շատ լավ եմ ինձ զգում։ Արմինեն հավատով է պայքարում դատավճիռ թվացող հիվանդության դեմ, ինչքան լավատես պետք է լինի մարդ, որ նման իրավիճակում փառք տա տիրոջը։ Նույն լավատեսությամբ նաև վարակել է ամուսնուն։ Գուցե հենց այդ լավատեսության արդյունքում է, որ ոչ թե միավն է հաղթել նրանց, այլ իրենք են հաղթում միավին։ Տաթև Մեսրոպյան, Զորաբ Քարամյան, Հովանես Չապարյան, Սյուրանքյան։